հարցս տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար պարոն Սանոսյանին է ուղված։ Պարոն Սանոսյան, հաճախ եզդիական համայնքներ այցելելուց հավաքագրում ենք խնդիրներ եւ այդ խնդիրները իմ խողովակով փոխանցում կառավարության մեր գործընկերներին եւ այդ խնդիրների մի զգալի մաս հենց ձեր հետ ենք քննարկում ձեր նախարարության տիրույթում են եւ այստեղ մի շարք խնդիրներ ձեր հետ քննարկելու արդյունքում փորձում ենք լուծումներ գտնել եւ վերջի շրջանում նաեւ իմ ազգակիցներին խոստացել եի, որ հետևողական եմ լինելու հատկապես արևուտ խոշորացված համայնքի հացաշեն սորիկ եւ Թաթուլ կանչ եւ Հակո գյուղերի ճանապարհների հիմնանորոգման աշխատանքների մասով, որ մոտ ապագայում մենք դրանք կարողանանք սկսել եւ այդ ճանապարհները վերանորոգել, բայց ոչ միայն այս մասով, այլ նաեւ այս համայնքում շատ կարեւոր մեկ այլ խնդիր կա, ջրամատակարարման խնդիրը։ Ես կուզեի ասեիք հիմա ներկայացնել, թե ինչ փուլում են այս խնդիրների լուծումները եւ ինչ ակնկալիքներ ունենան իմ ազգակիցները։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն հարցի համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ համագործակցության համար, իսկապես դուք տեղում բազմաթիվ խնդիրներ տեսնում եք, մատնանշում եք, մեզ տեղեկացնում եք, որից հետո մենք որոշակի աշխատանք ենք անում ձեր նշած բնակավայրերի հետ կապված եւ հացաշեն սորիկ եւ հակո կանչ Թաթուլ, ճիշտ Թաթուլ, երկուսի առումով էլ մենք աշխատանք իրականացրել ենք եւ ուսումնասիրության արդյունքում ֆիքսել ենք, որ ճանապարհները հիմնանորոգման կարիք ունեն երկու ճանապարհահատվածների համար, եթե ճիշտ եմ հիշում, մեկը 12 կիլոմետր է, մեկը 5.1։ Երկուսի համար էլ նախագծերը պատվիրել ենք, հացաշեն սորիկը այս տարի առաջիկայում մրցույթ կհայտարարենք իրականացնենք, մյուս ճանապարհը կմնա հաջորդ տարի։ Այսինքն երկուսի նախագիծն էլ կա, բայց այս տարի կհասցնենք մեկն իրականացնել, որպիսի մեր հայրենակիցները ճիշտ հասկանան, ինչու երկուսն էլ միանգամից չեն կանում։ Պետք է նշեմ, որ եթե մի քիչ այսպես ամփոփ պատկեր տամ, մոտավորապես ճանապարհաշինության ոլորտը հետևյալ կերպ է աշխատում։ Տարեկան մենք եւ ինչ մենք գիտենք եւ ինչ գործընկերները նշում են ճանապարհահատվածներ, ուսումնասիրում ենք մոտ 1500-ից 1600 կիլոմետր ճանապարհ։ Այդ 1500 կիլոմետրից առանձնացնում ենք այն 1000 կիլոմետրը, որոնք պետք է սկսել ընթացքավորել, նախագծեր պատվիրել եւ այլն, որից էլ սկսում ենք մոտ 800 կիլոմետրի շուր վրա աշխատանք իրականացրել, 500-ից մի քիչ ավելն էլ հասցնում ենք ասֆալտապատել։ Այսինքն մոտավոր այսպես գրաֆիկը այդպիսին է, դրա համար որոշակի աշխատանքի բաժանում ենք անում, մեկ ճանապարհ այս տարի կսկսենք, մեկը հաջորդ տարի։ Ջրագծի հետ կապված որոշակի պրոցես կա, ուղղակի ժամկետների առումով հիմա մանրամասներ չեմ տիրապետում, եթե կարելի է ես հետո ձեզ ավելի կոնկրետ ասեմ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, Հայաստանում 20 եզդիական գյուղեր կան եւ խոսքը 6 եզդիական գյուղերի երկու ճանապարհների մասին է եւ այս ճանապարհները կենսական նշանակություն ունեն մեր համայնքի համար։ Այստեղ տարիների ընթացքում եզդիազգաբնակչությունը դատարկվել է գրեթե 90%-ով եւ ճանապարհների վերանորոգման, ինչպես նաեւ ջրամատակարարման ապահովման պայմաններում ես վստահ եմ, որ գյուղերը կվերակենդանանան եւ այստեղ բնակության թիվը կավելանա։ Շնորհակալ եմ եւ կխնդրեմ, որ այս հարցում շարունակենք հետևողական լինել, որպեսզի խնդիրները կարողանանք լուծել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, իսկապես խնդիրներ բավական կան, բայց կարծում եմ կհամաձայնեք, որ կառավարությունը նույնպես տարբեր ծրագրերով ուշադրություն է դարձնում եւ կփորձենք համատեղ աշխատանքի շնորհիվ ավելի արագ այդ խնդիրները կարգավորել։ Շնորհակալ։